բնության զարթոնք, գարուն զգացումների, ապրումների ու կյանքի հորդում։ Արյունը վարարում է երակներում ու մարդկային սրտերը տրոփում են լավ անակնկալների սպասումից։ Ու ամենգարնան բնությունը կարծես փորձում է գերազանցել ինքն իրեն։ Յուրաքանչյուրի գարունը յուրովի է գալիս, սակայն բոլորին միավորողը եթերային զգացումներն ու սերն է միմյանց նկատմամբ։ Ու գարնանային ակնթարթները կյանքի հետագա ճանապարհ ուղենշում են հույսի, հավատի ու սիրո ծաղկուն արահետներով։ Աննկատելիորեն մարդկային հարաբերությունները ավելի փոխմբռնելի լավատես ու ջերմ են դառնում, վերածվում միմյանց բացահայտելու անվերջ ցգտումի։ Կյանքի բոլոր ծրագրերի իրագործումը կարևորագույն մի մենակետ ունեն, որն իմաստավորում, ուղղորդում ու նպատակ է հաղորդում դրանց։ Եվ չնայած կյանքի ծրագրավորելու ճիգերին, միայն ճանապարհներն ու քայլերն են մարդուն հասցնում այնտեղ, ուր նա պետք է լինի։ Ճիշտ ասած, իմ համար շատ կարևոր է կրթությունը, ես պիտի ինձ այս կյանքում գտնեի, այդ պատճառով չէի մտածում, որ ես պիտի ամուսնանայի։ Սահատաշտում ընդհանուր ընկերների հետ իրար հետ ծանոթացանք, բավականին երկար ժամանակ չշփվեցինք, հետո նորից հանդիպելով Երևանում, այդպես ամեն ինչ շարունակվեց։ Ես ինձ հաղթահարեցի, որ ես պիտի ամուսնանամ, ու ամեն ինչ սենց հեքիաթի պես ստացվեց։ Աշոտ, եթե մենք առաջի անգամ հանդիպեցինք 8 տարի առաջ, բայց ծանոթանալուց հետո մոտավոր մի 2-3 տարի հետո մենք էլ ընդհանրապես չենք շփվել, քանի որ այդ օրը մենք ուղղակի ծանոթացել էինք։ Հետո սկսեցինք շփվել։ Արմինեն ապրում էր Երևանում, իսկ ես, ինչպես գիտեք, Արցախում, եւ այդ հեռավորությունը մեր համար խոչընդոտ չհանդիսացավ, եւ ես բավականին շուշուտ էի գնում Երևան։ Երբ զգացմունքներս ունենում, ուզում ես բոլոր քո ժամանակը անցկացնես քո սիրած մարդու հետ, սիրած մարդու մոտ, շատ հեռու էինք իրարից, բայց մենք գտանք ճիշտ լուծումը։ Չեմ սիրում շատ ամեն ինչ պլանավորել, երկարացնել։ Բավականին կարճ ժամանակում մենք հենց Երևանով քայլելուց որոշեցինք, որ մի 2-3 օրվա մեջ նշանվենք։ Իմ ծնողները Արմինեին չէին տեսել, իրար չէին ճանաչում, գիտեին, որ տենց աղջիկ կա, ինքն էլ չէր տեսել իմ ծնողներին։ Դեն զանգեցի Ստեփանակերտ, պապայիս ասեցի, որ սեպտեմբերի 19-ն էր, ասեցի, որ սեպտեմբերի 22-ին նշանվում եմ, կգաք Երևան։ Իհարկե ոչ մեկ չէր կարա դեմ լինել իմ ընտրությանը, որովհետև ամեն մարդ ինքն է ընտրում ոնց ապրի, ում հետ ապրի։ Բնականաբար իմ ընկերներն էլ էին զարմանում, որ ոնց եմ ես գնում Ղարաբաղ, բայց ասեմ, որ հիմա ես, չգիտեմ, այն ժամանակ դա տարիքից էր, թե ուղղակի ես սիրահարված էի, բայց ես ուղղակի սենց չէի մտածում, ոնց պետք է լինի այդ ամեն ինչ։ Ես ուղղակի մտածում եմ, որ հա, ես կգնամ Աշոտի մոտ, ու մենք տենց կապրենք, կստեղծենք ընտանիք, հա։ Իսկ հիմա ես այդ հարցին, եթե հիմա դա լիներ, իհարկե ավելի լուրջ կվերաբերվեի այդ հարցին, քանի որ գնում ես մի տեղ, որտեղ դու ոչ մեկ չունես, դու ընդեղ, այսինքն ունեի մենակ մի հատ Աշոտ, ու տենց ասաց, ես թողեցի այն ամեն ինչը Երևանում ու եկա ստեղ, հարմարվել եմ բարբարին, հասկանում եմ։ Արցախը շատ լավ տեղ է ապրելու համար, հարմարվելը երևի շատ դժվար է, որ մենակով մի ուրիշ քաղաքից գալիս ես մի ուրիշ քաղաք, փաստորեն մենակ ինձ էր ճանաչում Արցախում։ Ինձ թվում է, կյանքում հեշտ չի, և եթե ուզում ես մի լավ բան, պետք է կարողանաս հարմարվես դրա հետ։ 5 տարի այն չէ ամուսնացած ենք Աշոտի հետ, ու իհարկե ես կարող եմ ասել, որ դեռ չեմ հասցրել իրեն ճանաչել, քանի որ թե 5 տարին է շատ քիչ, թե ամբողջ կյանքը, ամեն օր կարելի է ասել, ամեն օր բացահայտում ես ինչ-որ նոր բաներ։ Ամեն մարդ գրքի նման ինքը ունի իր չբացված էջերը, ու ամեն անգամ ավելի մեծ հետաքրքրությամբ ես անցնում առաջ, բավականին ճանաչում ենք իրար, բայց էլի շարունակում ես ամեն օր մի նոր բան գտնել։ Չէ, ուզենա փոխեի Աշոտի մեջ ինչ-որ բան,
քանի որ ես ճանաչել եմ ու սիրել եմ իրան այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Իրար հետ ապրելով ավելի շատ սկսում ես իրար հետ հարմարվել ու մեկը մյուսին լրացնել, բայց ամեն մեկս ունենք մեր նախասիրությունները, մեր բնավորությունը ու ինձ թվում է դրանով էլ ամեն մարդ յուրահատուկ է։ Պետք չի իրար բնավորություն փոխել, պետք չի իրար փոխել, ուղղակի պետք է իրար ընդունել ու լինել համբերատար ու ամեն պարագայում սիրով իրար վերաբերվել։ Աշոտը ինքը շատ ուշադիր մարդ է, ինքը շատ նվիրվող է իր ընտանիքին, բայց դե Աշոտի գործն էլ նենց է, որ ինքը շատ ժամանակ բացակայում է մեզանից, մնում ենք երկուսով, կարոտելով, իրան ինչ-որ նկարներ ենք ուղարկում կարոտած ինքը մեզ, բայց շատ հաճելի է լինում հետնավոր ինքը վերադառնում է մեր մոտ, ու մենք էլի վերադառնում ենք մեր առօրյային, դուրս ենք գալիս իրար հետ քայլելու։ Չենք սպասում, որ ինչ-որ տոն լինի, որ մենք իրար վեր պատրաստենք կամ իրար ուրախացնենք։ Մենք աշխատում ենք նենց ավել, որ մեր ընտանիքում ամեն օրը լինի տոն։ Ներդաշնակուկայուն ընտանիքի համար շատ կարևոր է լինել համբերատար, կարողանալ հարմարվել, լսել միմյանց, հարգել միմյանց։ Առաջինը ճիշտ ընտրություն անել։ Ես միշտ մեր երիտասարդներին խորհուրդ եմ տալիս չշտապել, շտապելու բան չկա, բայց ինքս էլ, որ հանդիպել եմ Արմինեին, էլ շատ չեմ մտածել, ուղղակի գիտեի, որ պիտի ամուսնանայինք։ Ներդաշնակ ընտանիքում շատ կարևոր է, որպեսի իրար հետ հարմարվեք, իրար ընդունել այնպես, ինչպես կաք։ Երևի դժվարությունները սկսվում է երեխան ծնվելուց հետո։ Երեխան ծնվելուց հետո կյանքի մի նոր փուլ ես մտնում, որտեղ ամեն ինչ այդքան էլ հեշտ չի։ Իհարկե ընտանիքը ավելի է կայունանում։ Փոքրիկից ընունդը մեր կյանքում փոխեց շատ բան, ու առաջի բանը սենց ասեմ, որ իմ համար վարդ էր կարելի ասել, հա, նա որ այդ ժամանակը, որը շատ հատկացնում էր ինձ, ինքը 100%-ով իմն էր, ինքը կիսվեց։ Չէ, չեմ տխրվում դրանից։ Ես որ Նարեկին տեսա առաջի անգամ, որ մտա հիվանդանոցի սենյակ, ես զգացի իմ կյանքի ամենալավ օրը, ամենալավ պահը այդ պահին, որ ես տեսա ոնց է մի հատ հրաշք ինձ նայում, ու փաստորեն ամեն ինչ փոխվեց այդ վայրկյանում, ավելի ուրախ էի տեսնել, որ ինքն էլ ավելի ուրախ է երեխան ծնվելուց հետո։ Երջանկության համար իմ համար անհրաժեշտ է, որ իմ մոտ լինի Նարեկը, լինի Աշոտը, որովհետև իմ համար ամենակարևորը դա իմ ընտանիքն է։ Ինձ թվում է երջանկությունը դա մի բան է, որ ամեն մարդու համար տարբեր է։ Իմ համար օրինակ շատ կարևոր է, որ փոքրիկ բաներով ուրախանամ, ու շատ կարևոր է, որ աշխարհում բոլոր փոքրիկները ուրախ լինեն, չտեսնեն պատերազմներ, չտեսնեն սով, ուրախ լինեն իրենց ընտանիքներով։ Մեր ավանդույթներից մեկը ասեմ, որը չվերաբերվում ինչ-որ տոներին կամ ինչ-որ բանին, դա իհարկե ժամանակն է, որ մենք անցկացնում ենք մեր ընտանիքով, մենք շատ ենք սիրում զբոսնել։ Սիրում ենք շատ ժամանակ անցկացնել իրար հետ, խաղալ Նարեկի հետ, նոր գրքեր առնել իր համար, ուսումնասիրել այդ գրքերը, փորձում ենք շատ զբոսնել մեր սիրուն Ստեփանակերտով, եղանակը կապ չունի, ցուրտ լինի, տաք լինի։ Իմ ամենասիրած ստեղերից մեկը աշխարհում դա մեր Հոնոտի կիրճն է, Զոնցիկները,
Եվ շատ-շատ եմ նարեկին տարել այնտեղ, նաև ձմեռը այնտեղ իրար հետ շախմատ ենք խաղացել։ 10 տարի հետո ես պատկերացնում եմ, որ կլինի ամեն ինչ նույն ձև, ուղղակի մենք կունենանք արդեն ավելի շատ երեխաներ։ Ես սիրում եմ այսօրվա օրով ապրել ու ուրախանալ ներկայով, դրա համար շատ դժվար է պատասխանել 10 տարի հետո ինչ պիտի լինի։ Ինձ թվում է 10 տարի հետո պիտի Արցախի և Հայաստանի բնակչությունը ավելի շատ լինի ու ավելի ուրախ։ Ու ինչ վերաբերում է մեր ընտանիքին ու ինձ, մենք էլ շարունակենք բազմանալ։ Ես ինձ իհարկե երջանիկ եմ համարում, որովհետև սենց ավելի հետաքրքիր է ապրել ու սենց ավելի ճիշտ է, ու չեմ համարում, որ պիտի երջանկության միջազգային օր լինի, որովհետև մարդ պիտի ամեն օր երջանիկ լինի։ Ամեն օր կարելի է մի բան գտնել ու երջանկանալ դրանով։ Բոլորին երջանկություն եմ մաղթում։ Ամենակնթարթ պետք է ապրել սերը զգացմունքով ու հույզերով, որովհետև եթե փորձենք վերցանել, կախարդանքը կանհետանա։